Ես մտածում էի, թե 3D մոդելավորումը միայն պրոֆեսիոնալների համար է։ Ես նոր եմ սկսել սովորել, և սա իրականում նման է թվային լեգոյի։ Ողջույն, ես Մոնթեն եմ, բարի գալուստ 3D մոդելինգ։ Ես 6-րդ դասարանի աշակերտ եմ և կիսվում եմ իմ 3D փորձով, երբ սովորում եմ ստեղծել 3D տիրույթում։ Մենք սկսելու ենք Tinkercad-ից, քանի որ այն անվճար է և օգտագործվում է պարզ պատկերներ ամեն ինչ ստեղծելու համար, և սկսնակների համար ունի պարզ ինտերֆեյս, բարդ կոդեր պետք չեն։ Ահա մեր workspace-ը, որտեղ մենք պետք է աշխատենք։ Մենք այստեղ ձախ կոճակը սեղմելով մկնիկի կարող ենք վերցնել որ իրը որ ուզենք և դնել որտեղ ուզենք։ Մենք կարող ենք այս քառակուսիկներով մեծացնել, փոքրացնել։ Այստեղ մենք կարող ենք թվով գրել ինչքան ենք ուզում, օրինակ 40, և այդ չափի կսարքի։ Հետո այսօր ես ձեզ պետք է սովորեցնեմ, թե ինչպես փոս սարքել և ինչպես տուփ սարքել։ Ահա, փոս սարքելու համար վերցնում ենք այս խորանարդի վերևի այս հոլը և դնում խորանարդի մեջ, մեր խորանարդի մեջ։ Նայում ենք, որ նրա բարձրությունը լինի նույն այս մեր խորանարդի բարձրությանը և միավորում կամ այս նշանով, կամ Control G-ով։ Ահա։ Ահա մեր փոսը։ Իսկ հիմա box սարքելու համար մենք կվերցնենք էլի նույն քառակուսին, նույն ձևի կանենք, հետո այստեղ միավորելու տեղը մի քիչ կբարձրացնենք այս հոլը և անում ենք Control G կամ միավորում ենք։ Ահա։ Ահա և մեր տուփը։ Եթե ես կարողացա այսօր անեմ սա, դուք էլ կարող եք։ Բաժանորդագրվեք, որպեսզի տեսնեք, թե ինչ կսովորեմ հաջորդ շաբաթ։ Իսկ ինչ խորհուրդ կտաք պատրաստել հաջորդ թիվ։ Շնորհակալություն։